Ամի զուկ ես կենե, որ կեր դան գյուղում գուկան, չերշտ ու։ Դեպուտատի մոտ նեղել եմ չոր զանգամ։ Մատ նսել է գնաց էդ, ես զանգել ասել եմ կաղակապետին որ էդ հարցը դրական դեպի ձեզիտ լուծում կուտա։ Աշտի մեկ, ներողություն, Այսինքն ոչ աուկցիոն գոյություն ունի, ոչ կոոպերատիվ գոյություն ունի, ոչ ընկերություն գոյություն ունի։ Ներողություն, հոսանքներ, գուբերնատոր ես ու չէ։ Մինչև 19 թվականի հունվարի 1-ից նոր կսկսվի աուկցիոնը կոոպերատիվն է։ Ահա։ Հիմի ամիսու կես կերտան, մենք տուն ունենք, մենք անասուն ունենք, մենք ընտանիք ունենք, մենք մեղ չենք կերտան գուկան, կերտան։ Այսօրվա օրով Լիչնի ես կեշտամ ուրիշնու յայլը քաղելու։ Բայց հնարավոր չէ որ ես մեր յայլը դեշտամ քաղեմ։ Հնարավոր է։ Հնարավոր։ Մշտ այդ հնարավոր է։ Բայց ես հնարավոր չունեմ։ Ես պարոն Նիկոլոս։ Ես անասուն եմ շատ ծուցի։ Իմացի, ես ապրելու հնար դիջ։ Սա ռեալն է սա դե հետ եղածոց պիտի չասնի։ Հասնի։ Հիմա մեր մարդուն պիտի հասնի։ Հիմա ինչ ինչ չասնի։ Ինչ էլի հասնի։ Ինչ ուզա հասնի մեր։ Ինչ դե հասնի։ Դու քեմի առաջարկի ինչ դե հասնի ու մեն ձեզի օգնի։ Չնա մեր ու քովեն օրատուց դիդեց ինչ հասնի։ Երբ հետար մեյայն են իմ վրաս է, 203 հեկտար դոգովորով, կազմել են 15 տարի առաջ, պարդաճանաչ ամեն տարի մուծված է բանը։ Եվ բնականաբար չէ գնաչի մուծ։ Եթե չմուծեի ինկաս, ամեն տարի ինկաս ուկա, որտեղ գոսի մուշեստվան իմ անունով ես նստած է։ Երկրորդը 151 տար Սարուկանի անարամի վրա է, էլի արոգավայր է, ահա։ Ինչ կա, 150, 150 և 200 հեկտար, 300 հեկտար, ընդեմ մենք սարը յայրա։ 300, նա։ Հա։ Ահա, պլյուս 35 հեկտար նորից առանձին կա, որ նոր էդի 24 հեկտարը վարելավող է։ Պուչինայի մասին։ Պուչինայի մասին է, Ջիգրաշենի կողմն է։ Հիմի, այդ հոլց երբ բերելը, լսեի, ես բերել եմ օրինական ձևով, որովհետեւ այն ժամանակ դուք շատ լավ գիտեք, որ հողերը կուզեին դոգովոր կերել, բան կանչեցին ինձ, ես ինձ տանք պիտի սոր, ես կայրադեմ, ասի իմ վրես կերեք, ես այդ պարտաճանաչ ամեն տարի, այս 2-3 տարին էլ ճիշտ է, իր հայրն է եկել, այս կողմի այլ է, որ նոր շարվով կայ բերելն է, լենգեր թուրքըմ ունիմ, գուկա, նալոգիտ փողը կարնիմ, 20-ը կտանի միրան շատ լավ գիտեն, 20-ներս կտանի միրան մոտ, մեր վիրեքատ կարել կարնին կուտին պանքեն ենք էդ էլ է, ուրիշ ոչ մի բան։ Վարիքյան, կատյապելուստու խորաթան ու լեղավորան, եգել եմ իշխոր թաշնովին հարձովել են, հողը ձերքի ես կարնեք, ժողորդ նող չողան չել ես։ Ես չէ։ Մեր տարածքի հողերներ առնդ ունեն են ժամանակին, առնդ ժամանակ ինչքան որ օրինավոր օգտագործերիք, ինձ է որ օգտագործերիք, ենց չեն են։ Ես եմ ցանկանայի հող, պետության հողը նալոգ տայի, հողը նալոգ տայի, թուրքից մնացած արդեց ու հողը անայի, դնեի դրբանը շատ լավ շահույթի միջոց է։ Ուրեմն ավելի ճիշտ կյանի, ոչ թե անանդական շահույթ են այդեղ, այլ Բորայ հասարակություն, այն մեղավորդուն որկսի հենց է տոշ դեն կաղի կաղի ձեր յոզամար կաղլած ես սպորդ հայնի էր, կես տարի գուժմանի այլ, կես տարի կես չայի այլ, ճիշտ են էր, որ դու ձեր յոզամար տանեք այդ հողատարածքի մեր մասի վերեն, որ ես առոգավա� Ոչ դե շահույթ կներ, որպես է գողտեմին գող առանց, այլ ես մարդիկ նանասապայատին մեկ իչմի ավելի դուղով զարկասնեն։ Հարգիտ հարգ լուզվի, նա մեկ շահիտ կներ։ Հանանա ճիշ պայրատ է, ավեք ես հողը ճակատագրի հույսի։ Ահա։ Եվ կեզ հետակրջիր, եթե ժողորդը կեզի չուզում, գողը չուզում, աղպեջ հրաժարդի թող իրան կարնեք։ Սիրոն, դեղում են կարել, հա։ Եթե ու մենք հասանք են եզրակատության, որ Նիկողոսյան հրաժարված, կնասնալոգովին գրեց, որ հարկային դաշտից ինքը դուրս կգա։ Ուրում են դուք պիտի վերած վերցնեք մեր 10 հոգի, համի նալի։ Հա, հասկանում եմ, որ է 10 հոգի մարդաճանաչ նալոգը պիտի վերած։ Ձեզի հետ հայտարարում եմ, որ հողի հանդեպ ինքը ոչ մի իրավասություններ չունի։ Ահա։